Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գիշեր չեմ տեսել, ամբողջ գիշեր լույս էր։ Հա։ Ոնց։ Լուսավոր մարդկանց ներկայությամբ ամբողջ երկինքը լուսավորված էր։ Երկինն էլ էտը։ Ինչ էր, այլ է ասել։ Այսօր ինչ է սպասվում, և եթե ամփոփեք այս պահի դրությամբ, ինչ ունեք արդեն։ Դժվար հարցեր եք տալիս, աստվածաբանությունից հաշտվեք, որ հեշտ է։ Այս դժվար հարցերին ես ոչ պատասխանեմ։ Սրբազան հայր, աշխարհի ղեկավարությունը շեղվել է հիմնական օրակարգերից, այսօր ասուլիս են տալիս, ինչ պիտի ասեն, նորություն կա ըստ ձեզ, որ պիտի ավետեն, ասեն կամ գուժեն։ Մի սուտ կասեն էլի, ինչ իմանամ, այդ ձեր սրտին մատաղ լինեմ։ Սրբազան հայր, կրոնապետության ենք ձգտում։ Դուք այստեղ հավաքվածները իրենց հարցրեք։ Իսկ դուք։ Ես արդեն Տավուշում կրոնապետ եմ։ Լավ, Սրբազան, որ առաջնորդ եմ։ Նայք, երեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասին ակնարկ ուղերձ ցղեցիք, որ տարբեր ներկայացուցիչներ ներքին կարգով ուզում են միանալ եւ այլն։ Այս սրան ի պատասխան պատասխան հնչել է ոչ թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակի, այլ հենց կառավարության շենքից, եւ հերքել են համալենդասուտ, որ հասել է արքեպիսկոպոսական մակարդակի։ Լավ, Երանի իրոց։ Ինչ ասեմ։ Այսօր ինչ եք այսքան լակոնիկ, Սրբազան։ Բայց երբ եմ ավելի, չգիտեմ ինչ, հարցեր եք դրած, որոնց պատասխաններ ես չգիտեմ, ձեզ համար հստակ պիտի լինի։ Կուսակցության մասին է խոսքը, կառավարությունից պատասխան, դե տեսեք ինչ ինստիտուցիոնալ հրաշալի վիճակում եք գտնվում դուք։ Երթը շարունակում է, և փորձում է հասնել, հասնում է ավելի ճիշտ Երևան, Կիրանցում շարունակում են սյուներ տեղադրել և հրապարակում են, որ օրինակ արդեն 40 սյուն կա տեղադրված։ Դու ինձ զանգել ես, չէ՞, մի քանի անգամ։ Ձայնը ականջիս մեջ է, չէ՞։ Բայց քո ձայնը ականջիս մեջ։ Չգիտեմ ճիշտ։ Ամեն դեպքում նրանք շարունակում են սյուներ տեղադրել և փորձում են հասկացնել, որ անգամ հանրային արձագանքը կարող իրենց կանգնեցնել։ Կարծում եք շարժումը կարող է կասեցնել սահմանազատումը և ինչպեսին պետք է լինի այդ կասեցումը։ Մեր երկիրը ժողովրդի իշխանության երկիր է, թե ոչ։ Ըստ իշխանության, այո։ Դե ժողովուրդն էլ կասի իր ձայնը։ Իսկ ամփոփելով սյուները չկանգնեն, սյուների տեղադրումը իրենք կկանգնեն։ Ամփոփելով նախորդ 3 օրերը, այսօր արդեն քայլերթի 4-րդ օրն է, ինչ ակնկալիքներ ունեք, արդյոք էլի մարդիկ կմիանան ու… Ես ափսոս, մարդիկ գնացին, տեսեք ինչ եմ ասում, հիմա ավելի լուրջ ասեմ, թեպետ քիչ առաջ էլ էի լուրջ, այս շարժման գեղեցկությունը այնը, որ ամբողջը ճշմարտության մասին է, անկախ նրանից, թե որքան կուզեն վարկաբեկել, նկարներ նկարել, դրոնով ասենք ինչ-որ պատկեր անել, հետո ցույց տալ, հետո խնդալ մարդկանց վրա, ծիծաղել, ովքեր անձրևի տակ, կարկուտի տակ, կապ չունի 5 հոգի թեկուզ, նշանակություն չունի, 5 հոգի համոզված մարդ, իր նպատակի համար քայլում է ճշմարտության, ու այդ մարդկանց ծաղր են, պատկերացնում եք դուք, ինչքան ցածր աստիճանի վրա են գտնվում մենք, գաղափարական իմաստով, ինչ մակարդակի վրա են գտնվում, և այս շարժման գեղեցկությունը այնը, ինչպես ասացի, ճշմարտության մասին լինելով, մարդիկ կան, որոնք բժշկվելուց, հիվանդանոցից դուրս են եկել, հենց հիմա քիչ առաջ այստեղ էին, հիվանդանոցից ուղղակի դուրս են եկել, գունատ եկել են այստեղ, պարզ մարդիկ, որոնք ոչ մի շահագրգռվածություն, ոչ մի բան չունեն, երեխաներով, մեծով, փոքրով, դուք լրատվամիջոցները ամբողջ երթին ականատես եք եղել,
Խնդրում եմ, դուք վկայեք։ Մենք քիչ առաջ զրուցում ենք մի քաղաքացու հետ, որը ձեռնափայտով Եղեգնաձորից էր եկել։ Ձեռնափայտերով մարդիկ։ Երեք եկել է մեր զոհվածի հայրը Արամի Ղուլարյան։ Այդ ինչ եք ասում, կատետրը ձեռքի վրա։ Գունատ։ Հիվանդանոցից դուրս է եկել մարդը, տուն չի գնացել, եկել է փողոց։ Այս մարդուն ով է բերել, ճշմարտության զգացումը։ Սրա մասին է խոսք, ամբողջ է շարժման գեղեցկությունը մարդկանց որևէ ձևով իրենց ինքնաբուխ արտահայտության մասինը։ Եվ այդ շարքերն են ավելանում, տեսեք ինչքան երիտասարդություն կա։ Փորձում էին այս ընթացներում թաղել երիտասարդության, ասել անտարբեր են, սա են, նա են։ Տեսեք, դուք ձեր աչքերով տեսեք, դեռ չեք տեսել սկիզբը, վերջը ինչ է լինելու, դեռ վերջը չեք տեսել, դեռ այս փոքր ընթացքն եք տեսել։ Երկրորդ, երեկվա արձանագրումն էր կամ այսօրվա, մարդկանց հետ, ինձ հետ կապված մարդու, ինձ հետ առնչված մարդկանց հետ տեսանյութեր են հրապարակում, էլ ինչ կար, նկարներ են հրապարակում, դո իրենց հետ էլ նկար, այդ նկարը հրապարակողների հետ էլ նկար ունեմ, ուղղակի ես ամաչում եմ հրապարակել դա, էլ չասեմ իրենց, էլ չասեմ, հա ոչինչ, ոչ մի բան չեն չի անում, տեսեք, էլ չասեմ իրենց կառավարության ղեկավարի հետ նկարներ ու վիդեոներ, չասեմ դրանք, հա, անդամների հետ, ում եք ուզում, չասեմ խոսակցություններ, որոնք իրենք վարել են, ես այդ աստիճանին չեմ իջնելու։ Մենք ոչ մի բան են մեր կողքը, իսկապես ոչ մի բան են, գաղափարական իմաստով, մարդ են թող ապրեն, մի օր կհասնի ժամանակ ինչ-որ տեղ, ինչ-որ ձևով իրենք երևի կզղջան, կհասկանան ինչ է, բայց հետ նույն մարդիկ, նայեք պրոֆիլներ, անուններ, եթե կան ճշմարիտ են, հավատացեք, որ իրենց հետ կապ ունեցել, կարող աչս են համբուրել են, դիմացել երևի եկել են, խոնարվել են, հաստատ եմ ասում։ Իսկ այդ ԿՊ-ի մասով քաղաքացիական պայմանագրը, որ չասեմ, սխալ բան, ժամանակը ցույց կտա, կառավարության հետ, կառավարության երկումը, կառավարությունը, ուրիշ ինչ է ասելու, հիշեցրու, հիշեցրու, պետք է ասեի, հա, այսօր ինչ է սպասվում, հա, այս ճանապարհի մասին, մենք քայլում ենք, ես իմ սիրել, զարմացել եմ, որ մարդիկ, ասում եմ, 80%-ին ճանաչում եմ այս մարդկանց, վերջ-վերջո 30 տարի, 30-90, 4 թվից, 30, ուղիղ, այդ 30 տարին էլ են, չէ աղջատել, հենց ասում ես 30 տարի ինչ-որ բանի կպցնում են, 30 տարվա մորուք ունեմ, 6 տարվա չի, հիշեք, 30 տարի մարդկանց հետ ապրել եմ, սխալվել եմ, ճշմարիտ եմ եղել, մեղք եմ գործել, մեղք չեմ գործել, ամեն բանի մեջ թաթախվել ենք, բայց մի բան, որ չեմ խաբել, այդ մարդկանց ներկայությունը արդեն վկայում է դրա մասին, չեմ դավաճանել իրենց, չեմ ուրացել, իրենց ներկայությունը վկայում է դրա մասին, դրա խոսքերի կարիք չկա, կարիք չկա ասելու, ժողովուրդ ջան, անկեղծ եմ ասում, ես սիրում եմ ձեզ, խոնարհվում եմ, չկա դրա կարիքը, իսկապես չկա, եւ այս շարժումը այդ գեղեցկության մեջ, ահա վասի քաչիկը մանուկը, 94 թվից կյանք ենք ապրում միասին, զավակ եմ ծայել, իր որդին, իմ որդին էլ է եղել, որը Շուշիի տակ զոհվել է, իր կյանքն է տվել, այս մարդիկ են հավաքված, որ մեկին ասեմ, հիմա չասեմ դարձել անձնական, անձնական չի, դա կյանքի մեջ, ծառայության մեջ, ինձ կապողը մարդկանց, հիմա ինձ եմ ասում, կներեք, քանի ինձ եք հարցում, դրա համար եմ ասում, երրորդ դեմքով չխոսամ, ուրեմն ինձ կապողը մարդկանց եղել է երկու բան,
եկեղեցին, իմ ծառայությունը Աստծուն, այդպես եմ ծանոթացել շատերի հետ եւ հայրենիքը։ Ուրիշ արժեք չի եղել մեր միջև։ Բացարձակ վերստին եմ կրկնում։ Ես էլ մեղավոր մարդ եմ, ինչպես բոլորը, բայց ես չեմ ասում, որ բոլորը մեղավոր եք։ Ոչ, առաջին մեղավորը ես եմ, մեղքի իմաստով, սխալների իմաստով, ամեն ինչ պատասխանատվության իմաստով էլ, բոլոր առումներով, բայց դա մեր կյանքն է, մենք գործում ենք, ընթանում ենք, բայց չենք ուրանում, ոչ մեր կենսագրությունը, ոչ մեր ասացները, ոչ մեր ապրացները։ Դուք չեք կարող երկու տեսանյութ գտնել իմ կյանքից, որ մեկը մյուսին հակասի, չեք կարող, անհնար է դա։ Լիդիան կվկայի, թող գնա 30 տարվա նյութեր բերի, ինքն է հավաքել ամբողջը, թող ասի, մի տող, եթե փոխված կա, ես հենց այսօր գնամ տուն, այսինքն տանս եմ, բայց գնամ մի տեղ։ Սրբազան հայրը, տարբեր շարժումների, ի տարբերություն մարդկանց, որոնք ընդհանրապես 3 ամիս առաջ մի բան են, կամ օրվա մեջ, առավոտը մի բան, կեսօր մի բան, իրիկունը մի լրիվ ուրիշ բան։